Բացի այդ պոռնկությունա քարոզվում TikTok եւ Instagram-ում, չհաշվեմ մյուս հարթակներում, որ գնում այդ վիդեոները։ Էս ինչա կատարվում, չեմ հասկանում։ Մարդիկ, ովքեր փորձում են ապրել նորմալ, ըստ օրենքի, գեղեցիկ ընտանիք, գալիս եք դայախվում եք։ Գարաժի դուռն եք հանել տալիս, ամեն ինչ օրենքով, շատ լավ է։ Հարկեր եք մտցնում, շատ լավ է։ Բացի այդ մարդիկ հեռախոսահամարով իրանց դեմքով հելում, ասում են մենք պոռնկությամբ ենք զբաղվում, բութ լպստելը 5000, մեջք մասաժ ալնելը 10000, հետո happy end-ը 20000, ու ամեն օր սենց շարունակվում է։ Այս մեր ժողովուրդը գոնե մի հատ սրան վերջ տա, հելը ձեների տակ վիդեոներ են անում, բերանները բացում հռռում են, բայց այն մարդը, որ Հիսուս Քրիստոսից է խոսում, ասում է ժողովուրդ ջան, թարգեք վատ բաները, եկեք եկեղեցի, Աստծուն կպեք, Աստծուն աղոթեք, այդ մարդուն հանում են աղանդավոր սատանիստ։ Այս ինչա կատարվում այս ժողովրդի մեջ։ Հելում մեկը մեկին մերա քրվում, կես ժամ հետո հանում իրար այդ TikTok են անում։ Շատ լավ է, որ այդքան շուտ իրար ներում եք, բայց խի եք թույլ տալիս, այսքան վատը լինեք, ու էդի նորմալ եք համարում, բայց այն մարդիկ, ովքեր ընտանիք են կազմում, ու փորձում են գեղեցիկ ապրեք, սկսում եք քննադատել, մենք գումար ենք բաժանում, նվերներ ենք տալիս, ուժեղ վիդեոներ ենք անում, էլ ինչ ասես չանենք տվին, եկան վրեքներս 109 միլիոն դրին, տեսա փողերը ձեռը ախրանայով մաներ գալի, ցավում էր։ Թող ցավ այն բանի համար, որ քո երեխեն հենց հիմա TikTok թերթելուց նայում է ինչ-որ մի կին կամ կանայք պոռնկությամբ են զբաղվում ու իրանց հեռախոսահամարը տալիս են, որ դուք եւ ձեր երեխաները զանգեք ու այդ դիվայն ազդեցության մեջ մտնեք։ Ուզում եք մարդիկ ապրեն նորմալ, մարդավարի, թե ուզում եք ապրել ամբարո եւ հակած դեղի։ Դա գիտեք ինչից է։ Չեք վերահսկում տենց լուրջ բաները, այլ վերահսկում եք այն մարդկանց, ովքեր ապրում են օրենքով, հաճելի եւ գեղեցիկ։